Մարտի 1-ի հետ կապված Ռոբերտ Քոչարյանի ակնարկները Սերժ Սարգսյանին ամենևին էլ նոր չեն այս կարծիքին է քաղաքական վերլուծաբան Հակոբ Բադալյանը։ Երեկ դատական նիստի ընթացքում սահմանադրական կարգի տապալման մեջ մեղադրվող երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը հայտարարեց, որ կիսանախագահական համակարգում խորհրդարանի մեծամասնությունն ունեցող վարչապետն ավելի մեծ լիազորություններ ունի, քան անկուսակցական նախագահը։ 2008 թվականին անկուսակցական նախագահ Քոչարյանն էր իսկ խորհրդարանում մեծամասնություն ունեցող վարչապետ Սերժ Սարգսյանը։ Հարաբերս այդ հարցը հանրության մոտ էլ բնականաբար եղել է, կա բարձրաձայնվել է տարբեր անգամներ, թե գործող վարչապետը, ընտրված նախագահը, պաշտոնապես ընտրված նախագահը, խորհրդարանի մեծամասնության ղեկավարը ինչ ազդեցություն է ունեցել իշխանության որոշումների կայացման գործում այդ օրերին և մասնավորապես մարտի 1-ին։ Այս հարցը կա, այս հարցի պատասխաններ Սերժ Սարգսյանն ինքը, այսպես մանրամասն չի տվել, ինքը մասնակցել է արդյոք որոշումների կայացմանը, լսել են իրեն թե ոչ։ Այս հարցերը իհարկե կա, եւ երբ Քոչարյանը բարձրացնում է դրանք, առնվազն հիմք կա այդ հարցերը բարձրացնելու, բայց բացի դրանից նաեւ անշուշտ այստեղ քաղաքական ներքին հարաբերությունների խնդիր կա, եւ սա արտահայտվում է նաեւ Թավշյա հեղափոխությունից գրեթե անմիջապես հետո, երբ մի շարք հարցազրույցներում Ռոբերտ Քոչարյանը, այսպես տողատակով, բավական թափանցիկ կասկած արտնարկներ էր անում Սերժ Սարգսյանի վարկագծի վերաբերյալ, թե դրանից առաջ, թե հեղափոխության օրերին եւ այլ։ Ռոբերտ Քոչարյանի պաշտպաններից այսօր հետաքրքրվեցինք երկրորդ նախագահի հայտարարությունը, որ 2008-ին վարչապետ Սերժ Սարգսյանի լիազորություններն ավելի մեծ էին, քան իրենը, նշանակում է արդյոք, որ Քոչարյանի պաշտպանական թիմը կարծում է, որ Սարգսյանի պատասխանատվության բաժինն էլ ավելի մեծ էր, քան այսօրվա նրա ունեցած ՎԿ-ի կարգավիճակը։ Պատասխանատվության հարցին ով ունի այս հարցում պատասխանատվություն, ես հիմա չեմ անդրադառնալ, բայց այդ արգումենտը բացատրեմ ինչի հետ էր կապված։ Ընդհանրապես, քանի որ մոտիվ էին ձևավորում իշխանությունը հանձնելու հետ կապված, պարոն Քոչարյանը շատ բարդ ներկայացրեց, շատ բավականին իրավաբանորեն, որ իշխանության հանձնման գործընթաց որպես այդպիսին չկա։ Ուզում եմ բոլորի ուշադրությունը հրավիրել, որ ոչ միայն գրված չի, այսինքն ոչ թե ես ասում եմ չկա, այլ նաև Սասուն Խաչատրյանը էքսպլիսիտ, այսինքն ուղղակիորեն ասել է, որ ընտրությունների կեղծման հարց չկա, չեն կարող քննարկենք, չունենք եւ չեն գտնում, որ կեղծվել է։ Այսինքն դրանից այդ փաստը ֆիքսենք, այսինքն դա պաշտոնական մեղադրանքի կողմի դիրքորոշումն է այս պահի դրությամբ։ Ու կառնվազն այն պահի դրությամբ, ինչ որ եղել է, դրանից հետո փոփոխություն չունենք։ Ընդհանրապես Ռոբերտ Քոչարյանը ասում էր, որ մեղադրանքի մեջ, որ գրել եք իշխանությունը հանձնել, իշխանության հանձնելու գործընթաց չկա։ Սերժ Սարգսյանը եղել է վարչապետ, որից հետո ամսի 9-ին թե 10-ին ինքը իշխանությունը ստանում է ազգային ժողովի նիստում։ Ավելին ինքը բերեց նաև օրինակը, որ եթե այդ նիստը չլիներ, նենց չի, որ ես շարունակեմ, ես չէ։ Պարոն Քոչարյանը շարունակելու էր լինել նախագահ, նախագահի պաշտոնակատար էր կամ գործառույթներ իրականացնելու էր ազգային ժողովի նախագահը, եթե չեմ սխալվում, որից հետո երբ որ նիստը կլինի, Սերժ Սարգսյանը ստանձնելու էր պարտականություններ։ Ինքը ընդամենը այդ արգումենտը բերում էր ցույց տալու համար, որ իշխանության հանձնման մոտիվ գործողություն ընդհանրացք չկա։ Հիմա մեղադրանքի ով է մեղավոր գործընթացներում, դա դատականության փուլում կքննարկենք, ու ով է մեղավորը մի նայեք մենակ կառավարությունից ով է մեղավոր, այլ ավելի լայն դիտարկենք։ Քաղաքական վերլուծաբանը կարծում է, ակնարկն ավելի շատ ուղղված էր Սերժ Սարգսյանին, քան իրավապահ մարմիններին Սերժ Սարգսյանի կարգավիճակը փոխելու ուղերձով։ Նկատում է, այդուհանդերձ ուժային կառույցների ղեկավարումը գտնվում էր նախագահի լիազորության տիրույթում, իսկ մարտի 1-ին գործ ունեինք ուժայինների օպերացիայի հետ։ Նախկին համակարգին ինքը հիշեցնում է, որ այն ինչ որ արվել է, այն ինչ որ կատարվել է, դա կատարվել է բոլորիս պատասխանատվությամբ, իհարկե կոնկրետ առարկայական ամեն մեկը իր բաժինն ունի, բայց ինչու եմ միայն ես այստեղ հայտնված, եւ արդյոք այստեղ կա նաեւ դավադրություն իմ դեմ, որ հիմա Թավշյա հեղափոխությունից հետո բոլորը ազատության մեջ են, իսկ ես ոչ։ Ես կարծում եմ նաեւ այս տողատակը կա։